մենք ուզում ենք ներկայացնենք մեր տնտեսական ծրագրից չորրորդը, դա մթերումն է։ 60 դրամ 2020 թվերին մենք հանձնում ենք 160 դրամ, 170 դրամ։ Եվ կոնյակը, մի շիշ կոնյակը 1500 դրամից սկսվում է։ Իսկ հիմի մի շիշ կոնյակը սկսվում է 5000 դրամից։ Ասում ենք, լավ, խի, ասենք, խաղողի գինը չի բարձրանում, ասում է, գործարանատիրոջը սեփականությունն է, իրան ձեռ չի տալի։ Ես գյուղացի որպես գնում եմ դեղ վաճառողից դեղ առնելու բուժազին։ Ինձ ասում է, էսի նոր դեղ է, տար սրսկեմ օգնի։ Սրսկում ես, չի օգնում։ Գնում ես ուրիշ դեղ է առաջարկում, այսինքն ինչ է դուրս գալի, որ դեղը որ չի ծախվում, էդի առաջարկում է։ Չիրը մնացել է։ Արտադրել ենք, մնացել է։ Գալիս են, այնպես գին են արտադրում, որ մեր մթերման գնից ցածր է։ Գալիս են տարբեր, երկու հատ խոսքի դեղցի չիրը, օրինակ 2500 դրամ, որ մեր վրա արդեն ինքը նստած է խոսքի 3000 դրամ։ Ներկա պահին այդ սառնարանը աշխատցնելով, աշխատուժը, ոնց որ մոնոպոլիա լինի, մեր կոք են ռայոնում հավաքողները, իրանք են որոշում այդ գինը ոնց անեն, էլի։ 19 թվին էր, 19 թվին տրակտորներով եկանք Հանրապետության հրապարակ բողոքի ակցիա անցկացնելու։ Մեր աշխատողներով, բանով հելանք եկանք, ասենք մեր աշխատողներին չեն կարող վճարենք։ Դուք ջրի փող ուզում եք, մենք չենք կարող վճարենք։ Դուք մեզի օգնեք, մենք էլ աշխատատեղ ենք։ Իսկ ջրի ի՞նչն էր պատճառը, արգելել էին բան։ Գես էին աշխատացնում, տալիս էին թուրքերին։ Շատ մարդիկ կա, որ տեխնիկական սորտեր են աճեցնում, բայց հիմա արդեն հանձնելու մթերման պահը արդեն լրիվ հավասարված զերո։ Ես այգի էտելու տեղից թողե եկել եմ ստեղ։ Մտածում եմ, այս այգին էտեմ, թե քանդեմ, յոնջա ցանեմ, առույց ցանեմ, մարդիկ արդեն տենց են անում։ Մթերման պահը, ինչ ժամանակ ծախվում էր 5-600 դրամ, հիմա չեն տանում, իջցրին գինը, մինչև բերին սարքերին 200-250 դրամ, վերջում էլ սկսեցին էլ չտանել։ Մեր չորրորդ ծրագիրը մթերման կայանների մասին է։ Ինչ է այդ ծրագիրը իր մեջ ներառում։ Մթերման կազմակերպում։ Այսինքն գյուղացին խնդիր չունի ապրանքի վաճառքի, ինքը գիտի, որ սեզոնի սկզբից ինքը գին ունի։ Գյուղացու հիմնական խնդիրը որակյալ արտադրանքն է, վաճառքը իր պրոբլեմը չի։